ամենայն պատասխանատվությամբ ուզում եմ հայտարել, եւ սա շատ կարեւոր է, որովհետեւ մեր քաղաքացիները հետո չիմացան, որ նույն տիկին Վարդանյանը ամենայն հարգանքով հայտարարեց, որ մեր հետ խոսակցությունների արդյունքում, մասնագետների հետ խոսակցությունների արդյունքում նույն ինքը հայտարարեց, որ այո, այդտեղի ծառերը ենթակա էին հատման եւ փոխարինման։ Այնուհետեւ խնդիր բարձրացավ, որ նա ուղղակի համաձայն չէ ընտրված ծառատեսակի հետ։ Ես կուզեմ կոնկրետ նշել այն դրդապատճառները, թե ինչու են այդ փողոցում ընտրվել սակուրա ծառատեսակները։ Նախ մայթա այդտեղ բնաբաժակից մինչև շենքի պատ 1 մետր է, շատ նեղ է շենքերի մոտ։ Երկրորդ պատճառ, հենց մենք ման ենք եկել մեր ձեռքբերած ծառերից, այո, գիտակցված ընտրելու այնպիսի ծառատեսակներ, որոնց սաղարթը շատ մեծ չէ, որովհետև կան չափանիշներ, որ պետք է կիրառվեն մարդկանց լույսը չփակելու եւ այլն եւ այլն։ Մեծ սաղարթով ծառերը, ինչը առաջարկվում էին այդ 7-8 անձի աղմուկ բարձրացած անձանց կողմից, այդտեղ նախ չէին տեղավորվի, այնուհետև ընդամենը մի քանի տարի հետո համ կքանդեին իրենց հզոր արմատային համակարգով շենքի հիմքը, համ էլ կփակեին շենքում բնակվող մեր քաղաքացիների լույսը, ինչը կան նորմատիվ իրավական ակտեր, պետք է պահպանվի։ Արդյունքում ինչ էր լինելու, կտրվելու էին այդ ճյուղերը եւ նորից ունենայինք տձև ծառեր։ Շատ կարեւոր եմ համարում նաեւ նշել, որ իրականացված հաջորդ պատճառը դա նա էր այդ փողոցի ընտրության, սակուրաներն ընտրելով այդ փողոցում, ասեմ, որ այդ փողոցի շարունակությունը արդեն գրեթե 10 տարի է, ուրեմն տնկված է մի մասը սակուրա ծառատեսակներով, որով հմայվում են մեր Երևանի քաղաքացիները եւ շատ շուտով կսկսեն նկարվել եւ տեղադրել իրենց սոցիալական ցանցերում։ Պաշտպանելու համար ամբողջ փողոցի գեղագիտական տեսքը, եւ մենք կարծում ենք, որ փողոցները պետք է պատված լինեն մեկ տեսակի ծառատեսակներով, ամեն փողոց իր տեսակի, որոշում դեպի սակուրաներ տնկել, նաև դրդապատճառ հանդիսացավ դա։ Եվ երրորդ պատճառը, որ այդտեղ գտնվում է Թամանյանի արձանը, եւ ինքը մեծ Թամանյանը վարդագույն մեր Երևանը գծագրող, ուրեմն մեր ճարտարապետն է, եւ սակուրաները, քանի որ ծաղկման շրջանում ունեն վարդագույն գույն, վարդագույն քաղաքը գծագրող մեր մեծ ճարտարապետի դիմացի արձանի դիմացի փողոցը, նաև դա էլ է դրդապատճառ հարցը հանդիսացել, որոշվեց, որ ուրեմն տնկվեն սակուրա տեսակի ծառատեսակները։ Նշեմ, որ սակուրա տեսակի ծառատեսակները իրենց կյանքով ավելի երկար են ապրում, քան թեղի տեսակի ծառատեսակները։ Սա նույնպես շատ կարևոր է, որ փորձում են շարունակել։ Շատ կուզեմ նշել, որ ավականու հարգարժան անդամ Քրիստինա Վարդանյանը մասնագիտությամբ մանկաբույժ է, սա էլ ասեմ, այնտեղ նաև եկան դոկտոր պրոֆեսորներ, տվեցին հարցազրույցներ տարբեր հեռուստաընկերություններին, ուղղակի այդ պահին քաղաքապետանի լրատվականը եւ մեր լրատվականը այդտեղ չի, այսօր մեր պաշտոնական էջով կհրապարակվեն նաև այդ հարցազրույցները, որտեղ նույն գիտնականները նույն հստակությամբ պնդում են, որ այդտեղի ծառերի կենսունակ չէին կամ գտնվում էին դրա ավարտի մոտ եւ ենթակա էին փոխարինման։ Ընդհանուր առմամբ հատվել է 31 ծառ, դրան գումարած 8 ծառ, որոնք եղել են ավելի փոքր եւ տարբեր տեսակների, համվել է եւ տեղափոխվել է մեր տնկարան։ 4 բնաբաժակ եղել է դատարկ վաղուց կտրված, ուրեմն կոճղեր են եղել այնտեղ, դրանք նույնպես փոխարինվել են, արդյունքում տնկվել է 43 սակուրատեսակի ծառ, անցկացվել է 600 գծամետր ոռոգման համակարգ, միայն միացումները տրված չեն, սպասում ենք ջրի մատակարարմանը, մեր կողմից բացվել են մայթերի վրա այդ տոմետները, այսպես ասեմ, եւ մեր կողմից էլ հետ են հավաքվել դրանք, աշխատանքները
Կիրակի օրը 3 օրան ամբողջությամբ ավարտվել են եւ տևել են 4 օր։ Շնորհակալություն, պարոն Բեգոյան։ Ես ինքս ինչպես նշեցիք, այդ դիտաժողովին մասնակցել եմ եւ լսել եմ ոլորտի մասնագետների կարծիքները եւ վստահաբար, այո, բոլոր ինվազիվ տեսակի ծառատեսակները, բոլոր ծառատեսակները, որոնք որ իրենց կենսունակության ավարտին են մոտեցել, պետք է փոխարինվեն եւ դա ընդհանուր առմամբ 7-8 տարվա ծրագիր է։